Երևանի համաչափ զարգացման համատեքստում ընդհանուր օգտագործման կանաչ տարածքների ավելացման, էկոլոգիական վիճակի բարելավման ու կանաչապատման ոլորտում կայուն և շարունակական զարգացում ապահովելու նպատակով քաղաքապետ Տարոն Մարգարյանի կողմից առաջադրված պահանջները հստակ են։ Ուստայդեմ 2013 թվականի զարգացման ծրագրերով ևս ծավալային առումով զգալի աշխատանքներ կիրականացվել։ Ներկայացրեք առաջարկություն անտառային գոտիներ ստեղծելու համար։ Եռապատկենք Երևան քաղաքում թե ծաղկապատումը, թե կանաչ տարածքների ավելացումը և վստահեմ, որ մի քանի տարիների ընթացքում այդ մեր ծրագիրը կարողանանք ամբողջությամբ ավարտել։ Ոռոգման ցանցը շուտ ավարտին հասցրեք, որ այս տարվա ծրագրի ոռոգման ցանցով մենք կարողանանք արդեն մեր այն տարածքները, որտեղ առանց ոռոգում էին մնացի անցած տարիներին, կարողանանք օգտագործենք։ Երևանը պետք է կանաչապատվի համակարգված, մասնագիտորեն հիմնավորված ու մայրաքաղաքին բնորոշ յուրօրինակ դիզայնով։ Սա է քաղաքապետ Տարոն Մարգարյանի հստակ դիրքորոշումը, որը հետս հետ է կյանքի կոչվելով յուրօրինակ միջավայր և թարմություն է հաղորդում մեր հնամենի, բայց միշտ երիտասարդ քաղաքին։ Այս համատեքստում է նաև Կարնանից սկիզբ առած լանդշաֆտային դիզայնի աշխարհում ընդունված մոտեցման երևանյան տեղայնացումը։ Մենք ուզում ենք, որպեսզի կանաչապատ տարածքները ավելի գեղեցիկ լինեն ավելի դիզայներական լուծումներով, որը որ կարելի ասել ամբողջ աշխարհում դա ընդունված է և շատ շատերս տեսնում ենք եվրոպական երկրներում և միշտ ցանկություն ենք ունեցել, որ լինի դա նաև մեր Երևանում և մենք արդեն դա կունենանք։ Դա տարիների ընթացքում ավելի գեղեցկանալու է, ավելի զարգանալու։ Կանաչապատման յուրօրինակ այս մշակույթի ձևավորման բաղադրիչները, որոնք պատկերված են էսքիզներում, արդեն տեղափոխվում են Երևանյան սիզամարգեր։ Մայրաքաղաքի համաչափ զարգացման համատեքստում վարչական շրջաններից յուրաքանչյուրում կիրառվելու է ինքնատիպ լուծումներով միասնական մոտեցում։ Կատարեցինք էսքիզային աշխատանքներ, որը որ քննարկվեց քաղաքապետի հետ, ստանալուց համաձայնությունը, հավանությունը նրա կողմից։ Մենք սկսեցինք արդեն իրականացման աշխատանքները և դենդրոլոգների հետ արդեն քննարկումներից հետո սկսված են հիմա աշխատանքները։ Կանաչապատման նոր մշակույթի ձևավորման ուղված քայլերը որոշ ժամանակ կան ստեսանելի կլինեն բոլորի համար, բայց սրան նախորդել էր այս տարվա մեկ այլ նորույթը՝ Երևանյան գարունը բացվել էր բազմերանգ կակաշների առատությամբ։ Մայրաքաղաքի կանաչապատման ծրագրի ողջ ընթացքն է քաղաքապետ Տարոն Մարգարյանի վերահսկման ներքո։ Կանաչապատման ու ծաղկապատման ուղղությամբ ընթացիկ աշխատանքներին ծանոթանալու նպատակով էլ քաղաքապետը օրեր առաջ անձամբ շրջայց կատարեց ու հետևեց Երևանի քաղաքային ջերմատանը ծաղկապատման սեզոնին ընթարաջ ընթացող վերջին նախապատրաստություններին։ Մայրաքաղաքում անտառային շերտի վերականգնման ուղղությամբ տարվող աշխատանքների համատեքստում էլ ապրիլի 14-ին քաղաքապետ Տարոն Մարգարյանը բազմաթիվ պետական ու մասնավոր հիմնարկ ձեռնարկությունների Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված դիվանագիտական կորպուսի ուսումնական, առողջապահական և տարբեր այլ հաստատությունների ներկայացուցիչների ու հազարավոր երևանցիների հետ միասին մասնակցեց համաքաղաքային հերթական ծառատունքին։ Այս տարի մայրաքաղաքի այգիներն ու պուրակները, սիզամարգերն ու բակային տարածքները կզարդարեն ավելի քան 2 միլիոն բազմերանգ ծաղիկներ, ամենօրյա խնամքով էլ կապահովի դրանց թարմ ու աչք շոյող տեսքը։ Բացի այդ, մայրաքաղաքի ոռոգման համակարգն այս տարի կնդայնվի ավելի քան 20 կիլոմետրով, և այս ամբողջի արդյունքում Երևանի ընդհանուր օգտագործման կանաչ տարածքների մակերեսը կհասնի շուրջ 900 հեկտարի, ինչն ի դեպ հավասար է խորհրդային վերջին տարիների ցուցանիշին։ Գործնական ընթացք ստացած ծրագրային այս աշխատանքների արդյունքում ոչ ուշ ապագայում մենք անպայման կունենանք ավելի կանաչ Երևան։